ես հարց ուզում եմ երկու բանախոսների մեջ, դուք ասացիք, որ միջազգային պայման հա պատճառներից մեկը ուկրաինական պատերազմը, տարածքի փոխարժեքի փոփոխությունները, այսինքն հստակ մեղավոր եւ հստակ պատասխանատու չկա։ Չենք ասի մեղավոր կամ պատասխանատու, դա շուկայական, շուկայի տատանողականության արդյունքում է։ Մեղավոր որոնել կամ պատասխանատու որոնել մենք չենք փորձում, ուղղակի փորձում ենք եղած իրավիճակի պայմաններում, փորձենք մեր պորտֆելը այնպես կառուցել, որպեսզի վնաս լինի նվազագույնը, իսկ շուկաների վերականգնման դեպքում հնարավորինս օգուտ քաղենք շուկաների վերականգնումից։ Իսկ այսինքն կներեք, էլի պատերազմը շարունակվում է եւ դեռ հայտնի չի եւ կավարտվում։ Այո։ Փոխարժեքի տատանումները գուցե շարունակվում։ Գուցե դրան ավելանա նաեւ, ասենք հայ-ադրբեջանական սահմանի լարվածությունը, որի վտանգը ամեն պահ կա։ Այսինքն ի՞նչ է սպասվում մեզ բոլորիս ապագայում։ Տեսեք, ապագան բավականին անորոշ է, հա, քանի որ ձեր նշած գործոնները կան, դեռ հակամարտություններ կան, որոնք շարունակվում են։ Այս պարագայում մեր անելիքը պորտֆելի դիվերսիֆիկացիան է եւ փորձել տարբեր ռիսկերը ներառել մեր քաղաքականության մեջ, այսինքն ներդումները բաշխել այնպիսի կերպ, որպեսզի նման երևույթներ շարունակվելու կամ նոր երևույթներ ի հայտ գալու դեպքում դրանց ազդեցությունը ֆոնդերի վրա լինի նվազագույնը։ Այսինքն կարող եք ասել, որ այս ֆոնդերի ստեղծումը անիմաստ բան է Հայաստանի համար։ Իհարկե չեն կարող ասել, որովհետև կարճաժամկետ տատանումներ միշտ դեղել են, եթե մեր պատմությանը նայեք, վերջին 8 տարվա առնվազն ունեցել ենք բավականին շատ շոկեր, 14, 18, վերջինը կորոնավիրուսի ժամանակաշրջանում, երբ ֆոնդերի եկամտաբերությունը վերջին 100 տարիների համար ամենակտրուկ անկում արձանագրեցին, բայց դրան հաջորդեց նաև ամենակտրուկ վերականգնումը, հա։ Մենք գտնում ենք, որ այս բացասական շոկը ևս բացառություն չէ, և հաջորդելու է աճի երկարատև ժամանակահատվածներ։ Իսկ ընդհանուր առմամբ շուկաները տատանողական են, չի նշանակում, որ ցանկացած ակտիվ ինքը միշտ պետք է իրագին աճի, դա նորմալ օրինաչափ երևույթ է, երբ որ տարբեր աշխարհամասերում տեղի ունենում շոկեր, շուկաները պետք է արձագանքեն։ Իմ կարծիքով, իմ համոզմամբ դա ամբողջությամբ օրինաչափ է։